Հարգելի գործընկերներ, ներողություն եմ խնդրելու, որ նախագծի մասին չեմ խոսելու, բայց օգտվեմ այս առիթից և բարձրաձայնեմ մեկ խնդիր, հուսալով, որ կառավարությունը ուշադիր կլինի և այս հարցին հրատապ լուծումներ կտրվեն։ Ինչպես տեղյակ եք, Շիրակի մարզում բնական աղետը այսպես շարունակաբար է տեղի ունենում և մայիսի 22-ի և 25-ին ուժգին քամուց հետո հուլիսի 20-ին պտտահողմ է եղել Գեղանիստ գյուղում, որտեղ շուրջ 40 տներ ամբողջությամբ տանիքը այլևս չկա և միևնույն ժամանակ քանդվել են պատեր և չհաշված մնացած մանր խնդիրները, որոնք որ առաջացել են։ Խնդիրը բավականին խորքային է, այո, մենք կարող ենք ասել, որ կառավարությունը այստեղ անելիք չունի, որովհետև ապահովագրված չի եւ այլն եւ այլն, բայց այն էլ այս ժամանակահատվածում, երբ գյուղացիները չունեն որևէ եկամուտ եւ միևնույն ժամանակ միակ աշխատանքային միջոցը դա արտագնա աշխատանքն էր եւ այս տարի զրկված են նաեւ սրանից, բանկերը ուղղակի չեն վարկավորում, իսկ բնականաբար շինանյութի խանութները պարտքով որևէ կերպ չեն տալիս այդ շինանյութը, ուստի խնդրում եմ կառավարությանը հաշվի առնել այս հանգամանքը և Շիրակի մարզի այն ընտանիքներին, որոնք որ տուժել են ուժգին քամուց, թե մայիսի 22-ից 25-ը և թե հունիսի 20-ի դրությամբ, խնդրում եմ պարզապես շինանյութով աջակցություն ցուցաբերեն, որպեսզի այս մարդիկ կարողանան իրենց տան գլխին տանիք ունենան։ Փաստացի մենք անօթևանության հարցը չենք լուծել Շիրակի մարզում, այն է հիմնականում Գյումրի քաղաքում, և արդեն մարզի մի շարք բնակիչներ գրեթե անօթևան կարգավիճակում են հայտնվել։ Շնորհակալ կլինեմ, եթե կառավարությունը ուշադրություն դարձնի և այս հարցին առանձնահատուկ հա դիտարկելով գումարներ, ոչ թե գումար, այլ շինանյութ տրամադրի։ Շնորհակալ եմ։